Նախ պահեստազորի սպա ներկայացած հանդիպման մասնակիցը հարց է ուղղում գերիների վերադարձի մասին։ Երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը վստահեցնում է, որ բազմաթիվ հանդիպումներ է ունեցել գերիների ծնողների հետ, հենց իրենց ծնողների խնդրանքով Գյումրիում, Աշտարակում և Երևանի իր գրասենյակում։ Մենք ասենց մի քիչ մեզ շատ զգուշ ենք պահում մեր այդ քաղաքացիների հետ մի պատճառով, որ հանկարծ իշխանությունը չփորձի շարկել, որ մենք քաղաքանացնում ենք այդ հարցը։ Ինձ հետաքրում է մեկ բան. Ինչ է անում իշխանությունը գերիների վերադարձի համար։ Դուք պատկերացրեք, ու այդ ամեն մեկը իրեն դնի այդ ընտանիքների տեղը։ Հյուսված մարդիկ են։ Սա է մեր վիճակը։ Հիմա այդ հարցով ինձնից ինչ է կախված, իշխանական լծակներ չունենք։ Մենք կարող ենք զուտ ազնական կապերով փորձել դիմել, ակտիվացնել այս գործընթացը։ Ռոբերտ Քոչարյանի կարծիքով, սակայն, անհասկանալի է, թե ինչու մինչ այժմ Հայաստանի կողմից պատշաճ միջազգային հնչեղություն չի տրվում այդ խնդրին։ Օրինակ, ինչու որևէ երկրի կամ տարբեր երկրների բազմաթիվ խորհրդարանները հայտարարություններ չերան։ Ինչի արտգործնախարարը նամակներով չեն դիմում։ Ամեն օր մենք առնվազն այնպիսի ճնշում պետք է գեներացնեինք Ադրբեջանի վրա, որ գերիների հարցը միջև այսօր պետք է լուծված լիներ։ Չի գեներացվել այդպիսի ճնշում։ Էյապես է փոխվելու, դուք կտեսնեք, ինչ կարգի քայլեր են արվելու այդ հարցը կարգավորելու համար։ Հանդիպման մասնակիցներից մեկն էլ ճշտում է երկրորդ նախագահի վերաբերմունքը Աբովյանի դիահերձարանում կատարվածի վերաբերյալ։ Ինչ մենք տեսանք Աբովյանում, սա ուղղակի հայտարարություն է։ Ռոբերտ Քոչարյանը հիշեցնում է, թե որքան խնամքով էին երկրորդ համաշխարհային պատերազմից հետո զինվորների մասունքները հասնում իրենց հարազատներին։ Պետությունները երկրորդ համաշխարհային պատերազմի հետքերով գնալով այն մարտերի տեղերում մասունքներ են գտնում, ոսկոր են գտնում, ԴՆԿ-ի անալիզ են անում, բարեկամներին գտնում են, տանում են ինչ-որ այդ պոչեսներով այդ զինվորական, պետությունը իր զինվորի նկատմամբ վերաբերմունքա ցուցադրում։ Էս ինչ էր էս։ Դուք չեք պատկերացնում, ինչ ամոթի զգացում եմ, օրինակ ես ունեցել այդ կադրերը նայելուց, չես կարող նայես։ Հանդիպան եզրափակիչ հատվածում վերածնվող Հայաստան կուսակցության նախագահ Վահե Հակոբյանը ևս անդրադարձել է գերեվարված զինվորների խնդրին։ Շանթ հեռուստաընկերություն Հորիզոն։